Մարտակերտի շրջանի Վանք գյուղի համայնքապատկան հողատարածքները քիչ են։ Բնակիչները հիմնականում մշակում են տնամերձ հողամասերը։ Արդեն 2 տարի է գյուղն ապահովված է շուրջօրյա ջրամատակարարմամբ։ Վանքում դա կենսական նշանակության ձեռքբերում են համարում։ Այս տարի մեծ ծառատունք են իրականացրել։ Մարտակերտի շրջվարչակազմը տրամադրել է 20,000 տնկի։ Պոպոկի տնկիներ են եղել, հիմնական ամենից շատը, և դանձի, խնձորի, ծլկևիլ, շեմ, թույլ, բաժանել ենք գյուղացիներին անսահմանափակ։ Ավելացած տնկիները շուրջ 600 ընկուզենի տնկվել են համայնքի տարածքում։ Հին բաղ ունենք Խոլատակ տեղամասը, վերև գյուղի վերև մասումն է, և դա ենք թարմացրել ենք այդ բաղը, 300 հատ պոպոկի տնկիներ։ Իսկ ներքևի մասի այդ բաղի այգին, որտեղ ենք թարմացրել ենք, ուրեմն զովազների հիշատակի անունից։ Զբոսաշրջության ոլորտում առաջվա երուզերը չկա, բայց կարողանում են ապրուստ թայթայթել։ Իշխում է այն գիտակցությունը, որ հայրենի գյուղում ապրելով կապրեցնեն Արցախը։ Համայնքի ղեկավարն ասում է՝ գյուղից արտագաղթ չկա։ Գյուղից համարեմ 3 ընտանիք գնացած են եղել, հետո եթե վերադարձել են գյուղ, ապրում են գյուղում, դաժե զինվորակցվել են, ծառայում են, պաշտպանում են մեր տարածքները, մեր հայրենիքը։ Ավելին հյուրընկալել են տեղահանված մեր հայրենակիցներին։ 42 ընտանիք ժամանակավոր բնակություն է հաստատել Վանքում։ Գրեթե նույնքան էլ կարող են ընդունել, եթե առկա ազատ բնակֆոնդը վերանորոգվի։ Գոհար Ռուստամյան, Տիգրան Սարգսյան, Օր Լրատվական։